Ողջույն ու բարեկալուս բուն TV, դուք դիտում եք Next Gen Podcast-ը, ես Ռուբեն Վարնչյանն եմ, այսօր իմ հյուրերն են իրանագետներ Ալեն Շադունցը և Աննա Դավթյան Գևորգյանը, շնորհակալ եմ ես հնարավորության համար, այսօր ես ուզում եմ քննարկենք, ինձ թվում է արդեն ակնհայտ և հասկանալի է, որ խոսքը Իրանի մասին է լինելու և հնարավոր են զարգացումների մասին, որ սպասում է մեր տարածաշրջանում, դե վերջերս տեղի ունեցավ Իրանում նախագահական ընտրություններ, երկու փուլով նոր նախագահ ունենք և ընդհանուր առմամբ ինձ հետաքրքիր է այս փոփոխությունները ինչպես պիտի անդրադառնան մեր քաղաքական կյանքի վրա, մեր ընդհանրապես պետության և հասարակական կյանքի վրա, բայց մինչ այս բոլոր շերտերը բացել է, ես ամեն անգամ Իրանի վերաբերյալ զրույցներ ուզում եմ սկսել և սկսում եմ սովորաբար հենց Իրանի վերաբերյալ մեր ընկալումներից, ինչպիսին են դրանք այս պահին, ինչ տրանսֆորմացիաներ են ապրել գոնե այս վերջի տարիներին, որովհետև հատկապես հետպատերազմական Հայաստանում այսպես ակնկալիքները Իրանի մասով միշտ այսպես տարբեր մակարդակներում փոփոխվում են, սովորաբար հասարակության շրջանում միշտ տարբեր ակնկալիքներ են ձևավորվում, այն որ Իրանը Սյունիքում սա թույլ չի տա, այստեղ ինչ-որ բան թույլ չի տա, դուք որպես հետազոտողներ և Իրանը այսպես լավ ճանաչողներ և մեր հասարակության այսպես արձագանքները, այսպես վերլուծողներ, ինչ եք կարծում, ինչ քննարկումներ են հիմա տիրում հայ հասարակության մեջ Իրանի վերաբերյալ և ինչ ակնկալիքներ են ձևավորվել։ Ակնկալիքներից և կարծրատիպերից ուզեցիք, որ սկսենք խոսել, երևի անդրադառնանք այն բոլոր քննարկումներին, որ տեղի ունեցան մինչև նախագահական ընտրությունները Իրանի, որ վերհանեցին ընդհանուր հասարակական պատկերացումները Իրանի քաղաքական համակարգի վերաբերյալ, թերի պատկերացումները պիտի ասեմ հենց սկզբից, և մյուս կողմից այն սպառնալիքները, որոնց մասին խոսվում էր, կապված նրա հետ, որ եթե ընտրվի այս կամ այն թեկնածուն, և ակնկալիքները, ինչպես նշեցիք, դրանք մեծամասամբ միշտ ուռճացված են, անկախ նրանից ակնկալիքները Իրանից են, արևմտյան երկրներից են, թե մինչ այդ հյուսիսից էին, այդ շատ հատուկ է մեր հասարակությանը, պարտադիր դրանք ուռճացված ակնկալիքներ են լինում։ Եվ մեզ միշտ թվում է, որ այնտեղ ինչ տեղի ունենում, տեղի ունենում մեր համար կամ մեր դեմ։ Եվ առհասարակ աշխարհը պտտվում է մեր շուրջը, և թեկնածուները առաջադրվելիս առանցքային իրենց ծրագիրը կապում են Հայաստանի հետ կապված հարաբերությունների, տարբերությունների վրա և այլն և այլն։ Չգիտեմ, գուցե փոքր երկրի սինդրոմ է և հատուկ է նաև այլ երկրներին, բայց կարծում եմ կարևոր է ամեն անգամ շեշտադրել, որ այդպես չի իրականում և հաճախ անգամ հարևանների քաղաքականության մեջ ոչ այնքան առաջնային տեղ է զբաղեցնում Հայաստանի հետ հարաբերությունները և բոլոր են պատկերացումները, որ մենք ունենք հասարակության մեջ, հաճախ խմորվում են հենց մեզանում, ոչ թե համապատասխան երկրներում, հիմա ավելի առարկայական, բուրըն քննարկումներ սկսվեցին կապված նրա հետ, որ թեկնածուներից մեկը ազերիա խոս է և դրա հետ կապված անվերջ ինչ-որ թյուր պատկերացումներ նրա մասին, որ դա նշանակում է, որ Ադրբեջանի հանդեպ հարաբերությունները կտրականապես փոխվելու են, հիմա մի հարցա իհարկե, թե արդյոք այդքան վատ են հիմա օրինակ Իրանի և Ադրբեջանի հարաբերությունները, որ հիմա էլ գխիվայր պիտի շուրգային և դառնային շատ լավ բարիդրացիական հարաբերություններ, սրա հետ կապված պետք է շեշտադրել, որ Իրանի տարածաշրջանային քաղաքականությունը և հատկապես Հայաստանի և Ադրբեջանի հետ իր հարաբերությունները եղել են և շարունակում են լինել բալանսավորված քաղաքականության այսպես տիպիկ դրսևորում, բոլոր են իրադրություններում, որտեղ որոշակի լարվածություններ են առաջանում օրինակ Ադրբեջանի հետ, դրանք հաղթահարելուն միտված քայլեր են արվում, որովհետև արճակատումը Իրանի անվտանգության շահերից չի բխում։ Ինչ վերաբերում է նրան, թե նախագահի ինստիտուտը, ինչքանով է իրավասու այս կամ այն երկրի հետ կտրականապես փոխել որևէ արտաքին քաղաքականություն։ Սրա հետ կապված էլ պետք է իմանանք, որ ծայրահեղությունների մեջ չընկնենք, այնպես չի, որ նախագահի անձը և նրա պատկերացումները արտաքին քաղաքականության առհասարակ որևէ ազդեցություն չունեն Իրանի արտաքին քաղաքականության վրա, բայց նա
միայնակ չէ որոշում այս կամ այն երկրի հետ հարաբերությունների բովանդակությունը եւ որակը։ Այնտեղ առաջնային դերում այդ իմաստով գերագույն հոգևոր առաջնորդն է, բայց նաեւ տարբեր այլ ինստիտուտներ կան, անվտանգության խորհրդի անդամ պաշտոնյաներ, որոնց մոտեցումների եւ կարծիքների համախումբն է, որ որոշում է, թե ինչպիսի արտաքին քաղաքականություն պիտի վարի Իրանը։ Ինչ վերաբերում է ազգությանը, եւ որպեսզի շատ չերկարացնեմ այս դրվագով ավարտեմ, Իրանի վերաբերյալ մեր պատկերացումները նաեւ այս տեսանկյունից շատ կարծրատիպային են, որովհետեւ մենակ այն հանգամանքը, որ մինչեւ հիմա նույնիսկ վերլուծական դաշտում շատերը Իրանին Պարսկաստան են անվանում, խոսում են նրա մասին, որ մենք Իրանին պատկերացնում ենք որպես միատար, այսպես մի հանրույթ, պարսկական մոտեցմամբ, եւ հիմա հանկարծ ու ազերիախոսը գալիս եւ դառնում նախագահ։ Այնինչ 30-ական թվականներից, երբ Իրանը որոշեց, որ պիտի դիմի բոլոր այն երկրներին, ում հետ ունի դիվանագիտական հարաբերություններ, եւ խնդրի, որ իրեն այդուհետ անվանեն Իրան, հենց նպատակն այն էր, որ ցույց տալ, նպատակներից մեկը առնվազն, որ միայն պարսիկների երկիր չէ դա, այլ նաեւ բոլոր մյուս ազգությունների երկիրը, իսկ իսլամական հեղափոխությունից հետո առհասարակ ազգային փոքրամասնություններ, որպես այդպիսին սահմանադրությունը երկրի չի ճանաչում, ճանաչում է միայն կրոնական փոքրամասնություններ, եւ դրան գումարած նաեւ մենք մոռանում ենք, որ Իրանի գերագույն հոգևոր առաջնորդը նույնպես ազերիախոս է, եւ եթե էթնիկ ծագումը այդպիսի ազդեցություն ունենար Իրանի արտաքին քաղաքականության վրա, ապա այդ փոփոխությունը մենք տեսնելու ենք 30-ից ավել տարիներ առաջ, որովհետև 89 թվականից Ալի Խամենեին այդ պաշտոնում է։ Այսքանով սահմանափակվեմ, հետո կշարունակենք ծրույցը։ Փոխանցենք նաև Ալնին խոսքը այս առումով։ Այսինքն ես Աննայի խոսքից հասկացա, որ ամեն դեպքում նախագահի ինստիտուտի վերաբերյալ մեր ընկալումները եւս ուրճացված են, եւ այստեղ պետք չի ակնկալել, որ այս կամ այն թեկնածուն ինչ-որ կտրուկ փոփոխություն բերելու էր։ Կտրուկ փոփոխություն երևի չի լինի, հիմնական սկզբունքները կմնան նույնը, ու Իրանի մոտեցումը Հարավային Կովկասի նկատմամբ նաև տեղավորվում է Իրանի արտաքին քաղաքականության ինչ-որ արդեն իսկ գոյություն ունեցող հայեցակարգի մեջ, որ իրենից առաջին հերթին ենթադրում է ռազմավարական հարաբերությունների պահպանում Ռուսաստանի եւ Չինաստանի հետ, համագործակցության շրջանակների ամրապնդում, եվրասիական տնտեսական շրջանակներում, կենտրոնական Ասիայում դոմինանտ կառույց հանդիսացող Շանհայի համագործակցության կազմակերպության շրջանակներում եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ առումով մենք շարունակականություն կունենանք ռայսի վարած քաղաքականությունից։ Սակայն մյուս կողմից Փեզեշկյանի թիմը, որը դեռևս չի ձևավորվել, բայց այն թիմը, որը կձևավորվի, կազված է լինելու դիվանագիտական խմբից, որը պատրաստ է բարելավել հարաբերությունները Արևմուտքի հետ, հատկապես եվրոպական երկրների եւ Եվրամիության հետ, որտեղ իրենք հնարավորություն տեսնում են տնտեսության, էներգետիկ ոլորտում եւ հաղորդակցությունների ոլորտում հարաբերությունների բարելավման ներուժ։ Այստեղ արդեն այն հանգամանքը, որ Հայաստանը կփորձի հարաբերություններ ունենալ համ Իրանի հետ, համ Եվրամիության հետ խորացված ձևով, երևի ավելի մեծ հնարավորություն կունենանք մենք որպես փոքր երկիր, որպես որ երկու երկրների, երկու կողմերի հետ էլ հարաբերությունները զարգացնենք առանց որևէ կողմի ոտքի տրորելու, հա։ Այսինքն մեզ համար որոշակի ճկունություն կարող է բացվել։ Սակայն նորից Իրանի բյուրոկրատական համակարգը բավականին բարդ է, նախագահի ինստիտուտը կարևոր դեր ունի առաջարկելու գլխավոր գերագույն առաջնորդին, թե ինչպիսի արտաքին քաղաքական լուծումներ են հարկավոր, որոնք են բխում Իրանի շահերից, ու հետո գերագույն առաջնորդը գրծում է այդ կարմիր գծերը, որոնք չպետք է անցնեն ընտրված իշխանական մարմինները։
Բացի դրանից, անվտանգության խորհրդում Իրանում գերիշխող դեռևս շարունակում են ունենալ ավելի ռադիկալ ու ավելի պահպանողական շրջանակները, որոնք կարող են այսպես ռեֆորմիստների առաջ բերած լուծումները ուղղակի տորպեդահարել, որպեսզի չթողնեն, որ իրենք շատ հեռու գնան արևմտքի հետ հարաբերությունների բարելավման ուղով։ Կարելի է ունենալ երևի շատ սահմանափակ լավատեսություն է սարումով, սակայն էլի մեծ ակնկալիքներ ունենալ երևի շատ դժվար է, դա ավելի սպեկուլյատիվ կլինի, եթե ասենք, որ տրանսֆորմատիվ փոփոխություններ կունենանք այս տարածաշրջանի հետ կապված։ Այս շերտերը շատ հետաքրքիր է իրական, իմ համար էլ մարդուով այդպես մասնագիտական մակարդակում չի ճանաչում Իրանը և այդ կառուցակարգերը, թե ինչպես աշխատում այդ ինստիտուտները։ Այդ հատվածները մենք կբացենք, բայց մինչ այդ էլի վերադառնանք այս նախագահական ընտրություններին, ինչ էր կատարվում այս նախագահական ընտրություններում, և ամեն դեպքում այս պահին իհարկե ունենք արդեն ընտրված նախագահ, որը, եթե չեմ սխալվում, պետք է օգոստոսից նոր ստանձնի իր այսպես լիազորությունները, և հասկանանք, թե այս նախագահական ընտրությունները, ընտրապայքարը, Իրանի հասարակության արձագանքը, որովհետև իմ համար էլ օրինակ հետաքրքիր է, թե այդ ընտրապայքարը մեծ հաշվով ինչպես էր ընթանում, ինչ հարցերի և ինչ կետերի վրա են շեշտադրումներ անում թեկնածուները, և ի վերջո Իրանի հասարակությունը ինչին այսպես վստահելով կամ դեպի ուր գնաց, որքև երկեց այս կամային թեկնածուին էլի, որովհետև այս շերտերը ինձ թվում է նախ պետք է սրանք հասկանալ, որպեսզի ճանաչենք այդ հասարակությունը, հետո հասկանանք նաև, թե ինչ քաղաքականություն և հնարավոր ինչ հետևանքներ կունենա այդ քաղաքականությունը, որ իրանք կվարեն։ Շատ լավ, կարծում եմ իսկապես կարևոր է, որովհետև հաճախ չի հնարավորություն լինում դրան անդրադառնալ, բայց մինչև հարցին պատասխանել, մի կարճ դիտարկում, լիովին կիսելով գործընկերոջս դիտարկումները, որ արեց ակնկալիքների սահմանափակ այդպես հնարավորության մասին, ուզում եմ շեշտել, որ մեզանում նաև այսպիսի մի կարծրատիպ կա, որ ամեն անգամ, երբ խոսում ենք նրա մասին, որ Իրանը կամ Իրանի այս կամ այն քաղաքական գործիչը փորձում է հարաբերությունները կարգավորել արևմուտքի հետ և վերագործարկել միջուկային ծրագիրը, դա մեծամասամբ ընկալվում է որպես արևելքի երկրների հետ հարաբերությունների վատարացում, մոռանալով, որ 5 + 1 երկրների հետ կնքված այդ միջուկային ծրագիրը ներառում է հենց անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներին, որում ներառված են նաև Ռուսաստանն ու Չինաստանը, սա ուղղակի կարճ դիտարկում կապելով նրա հետ, որ ինչ կարծրատիպեր կան մեզանում։ Ինչ վերաբերում է նախագահական ընտրություններին Իրանում, նախ չմոռանանք, որ դրանք արտակարգ իրադրության մեջ իրականացվող նախագահական ընտրություններ էին, որ հաջորդեցին այդ ողբերգական վթարից զոհված նախագահի և արտգործնախարարի այդ միջադեպին, և սա հաշվի առնելով որոշակի առանձնահատկություններ կային, օրինակ կապված նրա հետ, թե արդյոք կարելի էր քննադատել Ռայսի կառավարությունը մի իրավիճակում, երբ դեռևս երկիրը սկում է նրա մահը, այսպես ասած լռելիային համաձայնություն կար, որ այդ կառավարությունը չեն քննադատելու, և բանավեճերի ժամանակ, և չմոռանամ ասել նաև, որ ի սկզբանե 80-ից ավել թեկնածուներ էին գրանցվել, և սահմանադրության պահապանների խորհուրդը, որ 12 անդամից բաղկացած մի խորհուրդ է, որը իրավասու է թույլ տվություն տալ թեկնածուներին մասնակցելու կամ չմասնակցելու, նրանցից 6-ին միայն հաստատեց, և 6-ի մեջ բոլորը տղամարդ էին և բոլորը պահպանողական թևի ներկայացուցիչ, բացի Մասուդ Փեզեշկյանից, որը այդ թևի կարկառուն ներկայացուցիչներից չէր, և շատերը այսպես մտավախություն ունեին, թե արդյոք նա կկարողանա համախմբել այդ թևը, որովհետև այնտեղ շատ ավելի այսպես ազդեցիկ կերպարներ կան, որոնց մեծ մասը չէր էլ դիմել այս անգամ, հաշվի առնելով, որ նախորդ տարիներին պարզապես այդ խորհուրդը չէր հաստատում նրանց թեկնածությունները, և այսպես 6-ը հաստատվեցին, ընթացքում 2-ը դուրս եկան ընտրապայքարից, բայց որոշակի խմորումներ կային պահպանողական թևում, կապված նրա հետ, որ տարբեր կարծիքներ կային, թե արդյոք պարլամենտի ներկա ղեկավար Ղալիբաֆը, թե նախկին միջուկային ծրագրով նաև գլխավոր բանակցող Ջալիլին պետք է հանի իր թեկնածությունը, իօքուտ մյուսի կարծում էին, մի մասը պահպանողական թևից կարծում էր, որ այդպիսով շանսերը իրենց ավելի կմեծանան։
Սակայն դա տեղի չունեցավ եւ ի վերջո նախագահական ընտրություններին մասնակցեցին 4 տեխնատո առաջին փուլով եւ շատ քննարկումներ կային նրա մասին, թե ինչու ի վերջո Մասուդ Փեզեշկյանին հնարավորություն տրվեց առհասարակ մասնակցել, որովհետեւ ինչպես նշեցի, նախորդ ընտրություններին եւ պարլամենտական ընտրություններին եւ նախորդ նախագահական ընտրություններին, որի արդյունքում Ռայիսին ընտրվեց, կար այդպիսի մի մոտեցում պահապանների խորհրդի կողմից, որ հնարավորինս զտել բարեփոխականներին, թույլ չտալով ընտրողին ինքը ընտրություն կատարի պահպանողականների եւ բարեփոխականների միջեւ եւ ըստ էության վերջին ընտրությունները պահպանողականների միջեւ էին։ Ընտրողը գնում էր ընտրատեղամաս ընտրելու ծայրահեղ պահպանողականների, մի քիչ ավելի չափավոր եւ այլն։ Եվ մտեցումները, կարծիքները այսպիսին էին, որ մի մասը կարծում էր, որ հաշվի առնելով, որ նախորդ բոլոր նախորդ մի քանի տարվա ընտրություններին շատ ցածր է եղել մասնակցությունը, հնարավորություն տալով ազերիախոս թեկնածուի գրանցում ունենալ, հույս ունեն կառավարությունում, որ առնվազն ազերիախոսներով բնակեցված մարզերում եւ նաեւ այլ էթնիկ պատկանելություն ունեցող բնակչությամբ մարզերում, քրդախոսների, քրդերի, արաբների եւ այլ մարզերում մասնակցությունը ընտրություններին ավելի կմեծանա։ Բայց եթե նայում ենք մարզերի մասնակցության տոկոսները, դա կարծես առանձնապես մեծ ազդեցություն չի ունեցել, թեև իհարկե Փեզեշկյանը ամենից մեծ տարբերությամբ Ջալիլին հաղթել է հենց հյուսիսային նահանգներում, որտեղ ազերիախոսները մեծ ամասնություն են, բայց մասնակցության տեսանկյունից շատ մեծ տարբերություն չի եղել։ Եվ բարեփոխականների ճամբարում, բայց այդպես էլ միավորված եւ միասնական կարծիք չեղավ, թե հիմա ո՞րն է ճիշտ տարբերակ՝ մասնակցել ընտրություններին եւ ձայնը տալ Փեզեշկյանին, թե բոյկոտել ընտրությունները եւ դրանով իսկ ցույց տալ առհասարակ քաղաքական համակարգի նկատմամբ վերաբերմունքը։ Եվ եթե հաշվի առնենք, որ փաստացի 60% ընտրողների առաջին փուլում չմասնակցեց դրան, կարող ենք ասել, որ այս թևը նույնպես բավական ուժեղ էր նրանք, ովքեր որ կարծում էին, որ մասնակցել պետք չէ, եւ օրինակ դրանց թվում էին այդ կարծիքը կիսողների թվում էին 2009-ին նախագահի թեկնածու Մուսավին եւ նրա կինը Զարա Ռահնեվարդը, Ռավսանջանի դուստրը, որ հիմա բանտում է գտնվում եւ բանտից ուղերձեր հղել, որ չմասնակցությունը շատ ավելի կարեւոր է այդ ուղերձը հղելու տեսանկյունից։ Եվ սա ինչի է կարեւոր, որովհետեւ քրդախոս եւ հիջաբի պատճառով բանտարկված եւ ոստիկանության վերաբերմունքի պատճառով մահացած Մասա Ամինի մահից հետո սա առաջին նախագահական ընտրություններն էին եւ այդ բազմահազարանոց ցույցերից հետո հասարակության մի մասը ուզում էր ցույց տալ, որ այդ ընդվզումը դեռևս մարած չէ հասարակության մեջ։ Բանավեճերի ընթացքում այս թեման, ներքին ընդվզումը եւ նաեւ տնտեսական հարցերը, որ կապված են միջազգային այդ բարելավված հարաբերությունների հետ, առանցքային թեմաներն էին։ Եվ օրինակ այն հարցը, որպեսի խոսք տրամադրենք Ալենին, կարճ կապեմ, որպես կերպար էլ Մասուդ Փեզեշկյանը ներկայանում էր որպես մարդ, ով որ հակապատկերն է քաղաքական համակարգին հատուկ այն քաղաքական գործիչների, որոնք շատ կոշտ դիրքորոշում ունեն այդ հարցերի վերաբերյալ։ Մասուդ Փեզեշկյանի կերպարը ներկայացվում էր որպես մարդ, որը 90-ականներին կնոջը կորցնելուց հետո այդպես էլ նորից չի ամուսնացել, սա մի երկրում, որտեղ բազմակնությունը օրենքով ընդունված է, ընկալվում էր որպես պարկեշտության խորհրդանիշ, մի նախագահի թեկնածու, որ ընտրաշավին մասնակցում էր իր դստեր հետ, որ բավականին ակտիվ է նաև քաղաքական իմաստով, որը խոսում էր նրա մասին, որ պետք է վերանայել վերաբերմունքը կանանց նկատմամբ։ Եվ սրա կողքին կար Ջալլին, որը բոլոր այս հարցերի վերաբերյալ ունի ուլտրա կոնսերվատիվ մտեցումներ, բայց ես չչարաշահեմ ձեր ժամանակը։ Բայց ձեր նկարագրությունից ես հասկանում եմ, որ Մասուդ Փեզեշկյանը լրիվ մեր հասարակության համար այսպես ընկալելի կերպար է։ Շատ ավելի ընկալելի կարծում եմ, քան Ջալլին, համաձայն ես, Ալեն։ Երևի, բայց ես
մի ուրիշ բան էլ կասեի, ինձ թվում է քաղաքական համակարգի համար ու հատկապես Խամենեի համար Փեզեշկյանի նախագահ լինելը շատ հարմար է, ինչքան միատար է Իրանում բյուրոկրատական քաղաքական համակարգը, այնքան Խամենեին ավելի խոցելի է դառնում, որովհետև միատարությունը նշանակում է, որ այդ ջղայնությունը ու այդ քննադատությունը, որ հիմա Իրանում շատ կա, ամբողջությամբ ուղղորդվում է դեպի վերև։ Իսկ եթե պատասխանատուն էլ ինքնամն։ Իսկ եթե շատ այլ ընտրանքներ չկան, որ ընտրված իշխանությունների վրա կարող է պրոյեկտվել այդ քննադատությունը, դժգոհությունը, ու Խամենեին է որոշում, թե ով ինչ պետք է անի, ովքեր են ընտրվում, ովքեր են որոշում ներկայացնում, ապա ինքն էլ դառնում է պատասխանատու։ Ռայսիի նախագահությունը հենց դա էլ խորհրդանշում էր 2021 թվականի ընտրությունները, երևի ամենից սահմանափակ ընտրություններն էին Իրանում, որ ինչ որ առումով արդեն ֆիկտիվ էին դարձել, մրցակցությունը բավականին թույլ էր, մարդիկ էլ բոյկոտեցին այդ ընտրությունները, ընտրություններին էլ հաջորդեցին բողոքի նոր ցույցեր, նոր ալիքներ, առհասարակ Իրանում ժողովուրդը ուղղակի դժգոհ է իշխանություններից։ Եթե իշխանությունները երկար տարիներ ասեմ, մենք կդիմանանք, մենք սկզբունքային ենք այս սանկցիաներին, այս ճնշումներին արտաքին, այս ընտրախնդրական փուլում արդեն բացահայտ քննադատվում էր այդ քաղաքականությունը ու խոսվում էր սանկցիաներից ազատվելու անհրաժեշտության մասին։ Այսինքն այդ սկզբունքայնությունը, ինչ որ առնում պնդաճակատությունը, որ դրսևորվում էր, դա արդեն քննադատության առարկա դարձավ։ Ու հիմա գալիս է Փեզեշկյանը խոստումներով, ինչպես եկավ Ռոհանին, ինչպես իրենց առաջ երևի եկավ Խաթամին, որ ինքը հնարավորություն կստեղծի, որպեսզի ազատվեն այդ սանկցիաներից։ Եթե նա ձախողվի, քննադատությունը կողվի իր վրա, ու այդ ձախողումը նորից կգա վերարտադրելու այն մտայնությունը, որ տեսեք, արևմուտքի հետ մենք էլի փորձեցինք լավ վարվել, բայց իրենք էլի մեզ խաբեցին, դրա համար մեր այլ ընտրանքը մնում է այս պահպանողական գծին հարելը։ Այսինքն այս սահմանափակ բազմազանություն ունենալը Խամենեին հնարավորություն է տալիս, որպեսի ինքը ցույց տա ընտրողներին, որ ձեր ձայնը կարևոր է, մեկ, ձեր ջղայնությունը կարող եք պարպել ընտրված քաղաքական գործիչների վրա, կարող եք մասնակցել ընտրության ու այդ ընտրությունով արտահայտել ձեր կամքը ոչ թե ցույցեր անելով, ու տեսեք, ձեր ուզած տեխնացուն եկավ, փորձեր չստացվի, հաջորդին արդեն ուրիշը կգա։ Փեզեշկյանը ուղղակի տարբերում է Երեմիուս ռեֆորմիստներից նրանով, որ ինքը նաև հանդիսանում է ռեժիմի ջատագով ու ռեժիմի վերարտադրող, այսինքն իր բարեփոխիչ լինելն էլ է տեղավորվում ռեժիմի տրամաբանության մեջ, բարեփոխիչը ինքը ինչ-որ փակագծերի մեջ, ինչ-որ սահմանափակումներով, ու ես կարծում եմ, որ սա ճգնաժամային կառավարման ինչ-որ մեթոդ էր, որը չէ ասի քաոս այդքան, բայց ճգնաժամ Իրանի քաղաքական համակարգ ունի լեգիտիմության ճգնաժամ արդեն մի քանի տարի է, ու Խամենեին փորձում է ճգնաժամը հաղթարել այս ձևով, որ տա ինչ-որ ընտրության հնարավորություն մարդկանց, որպեսի էլի ուշադրությունը շեղվի իր դերի, իր համակարգի լեգիտիմությունից ու ուղղորդվի ավելի ընտրված մարմինների։ Թե ինչու նաև իսկապես շատ ավելի ձեռնտու թեկնածու է նաև Խամենեի համար, տեսեք, նույնիսկ դրսից էլ քննադատություններ, երբ լինում են Իրանի հետ կապված, շեշտադրվում է մարդու իրավունքների ոտնահարման հարցը, և դրա համատեքստում խոսվում է նաև էթնիկ փոքրամասնությունների իրավունքների հարցի մասին, և տեսեք, ինչքան կարևոր հակափաստարկ հիմա ունեն, որ ազերիախոսը դառնում է նախագահ, և ազերիախոս բնակչությունը կարող է նաև իր խնդիրների վերաբերյալ այդ բարձրաձայնված բոլոր սահմանափակումները հուսեր կապել, որ դրանք լուծում կստանան, և ուզում էի շեշտել նաև, որ երբ ասում ենք, որ ինքը տարբերվում է քաղաքական կերպարով մյուսներից, հատկապես պահպանողականներից, դա, ինչպես Ալենը նշեց, ամենևին չի նշանակում ռեժիմին դեմ լինել կամ ընդհանուր իսլամական
Իրանի իսլամական հանրապետության քաղաքական փիլիսոփայությանը դեմ լինել։ Պետք է չմոռանանք, որ նա բոլոր կարևոր իրանական քաղաքական ինստիտուտներով գրեթե անցած եւ բոլոր կարևոր հանգրվաններին մասնակցած քաղաքական կերպար է, Իրան-Իրաքյան պատերազմի մասնակից, Բելուջիստանում ծառայած, հետո առողջապահության փոխնախարար ու նախարար եղած, պարլամենտի 5 անգամ պարլամենտի պատգամավոր եղած, նաեւ փոխնախագահ Սարգսյան, մեր պարագայում որ պետական ապարատի բոլոր աստիճաններով անցած, միաժամանակ նաեւ ղուրանագիտության, այսպես ասած, դասատու եւ դասախոս, ինչպես նաեւ շիական կարևոր մի տեքստ կա իմ ամալիի հետ կապված, Նահջալ Բալաղայի գիտակ եւ անգիր իմացող, այսինքն բոլոր պարամետրերով ինքը համակարգի եւ իսլամական հեղափոխության կերպար է, ջատագով եւ միաժամանակ շատ ավելի բարեփոխական հայացքներով այն բոլոր հարցերի վերաբերյալ, որոնք Ալենի նշած այդ ճգնաժամը առաջացրել են Իրանում։ Եվ այս իմաստով ես լրիվ համամտեմ Ալենի հետ, որ շատ ավելի ճկունություն կարող է տալ այս նախագահը իր կերպարով ընդհանուր քաղաքական համակարգին եւ հատկապես Ալի Խամենեին, փորձելու ինչ-որ բաներ փոխել, բայց նաեւ ցախողումների համար միշտ ունի քավության նոխաս, ցույց տալու, որ սա մի մարդ էր, որը այդ իր պահպանողական թևի ներկայացուցիչ չէր։ Բայց դուք ուզացիք։ Այո, դուք ընտրեցիք։ Հա, որովհետեւ իմ համար այս հատվածը շատ կարևոր է, շատ հետաքրքիր էր հասկանալ, երբ որ ասում ենք քննադատություններ, հանրության քննադատություններ ուղղված իշխանություններին, մենք այստեղ հաստատում ենք նախագահի ինստիտուտը եւ այլ ինստիտուտ եւ ոչ երբեք հենց հոգեվոր առաջնորդին։ Հոգեվոր առաջնորդը քաղաքականությունից վեր է կանգնած։ Իր դա իրենց գաղափարախոսությունն է։ Այսինքն հանրության մեջ այդ անկալումը չկա, որ ես ինչ բանի երկրում, օրինակ, սոցիալ-տնտեսական իրավիճակը լավ չի, որովհետև լավ չի, որովհետև վատ կառավարություն ունենք, այլ ոչ թե վատ հոգեոր առաջնորդ ունենք։ Վերջին տարիներին դժգոհությունը, որ թիրախորում է հենց ամբողջ համակարգը հետեղափոխական ու հենց հոգեոր առաջնորդին, ավելի է մեծացել Իրանում։ Այսինքն մարդիկ սկսել են ինչ-որ առումով փոխել իրենց պատկերացումները, որ համակարգը ուղակի փորձում է հարատևել իրենց հաշվին, բռնաճնշումները դարձել են համատարած, սոցիալ-տնտեսական իրավիճակը լավագույն է ստագնացիայի վիճակումը, ու այդ պայմաններում այն ընտրությունը ու այն սահմանափակ քաղաքական ազատությունը, որ առաջարկում է հանրությանը, մի զգալի զանգվածի համար դա ուղղակի ընդունել չի դրամարել։ Ընտրողների մեծ մասը հենց առաջին փուլում բոյկոտեցին ընտրությունները, երկրորդ փուլում ավելի շատ մասնակցեցին, բայց էլի չի ասել այդքան բան, այդքան բարձր էր ընտրանը, ու հենց չմասնակցությունը հենց նշանը նրան, որ այստեղ թիրախում գտնվում է հենց համակարգը ու հենց Խամենեին, ու ոչ թե զուտ հենց ընտրված մարմինները երկրում։ Որպես հավելում, Խամենեի համար օրինակ ընտրության մասնակցությունը ինքը հայտարարում է, որ դա կրոնական պարտավորություն է, եւ եթե չես մասնակցում, դու նշանակում է իր խոսքին չես հետևում, այսպես ասած։ Եվ նաեւ պետք է հաշվի առնենք, որ առհասարակ այդ համակարգը պահպանելու միջոցով ինչ որ փոփոխությունների հասնելը, թե առհասարակ համակարգը փոխելը, այս քննարկումը անմիջապես երևի իսլամական հեղափոխությունից հետո կա արդեն 4 տասնամյակ, եւ մոտեցումները իսկապես տարբեր են հասարակության մեջ, եւ որպեսզի ավելի հասկանալի լինի, թե ինչու համակարգի հետ հույսեր կապողները այնուամենայնիվ կան եւ չենք կարող ասել, որ նրանք փոքրամասնություն են, պետք է հաշվի առնենք, որ բավական մեծ տոկոս այդ հասարակության հեղափոխությունից հետո ծնված սերունդ է, եւ մի սերունդ, որ պարզապես այդ համակարգով է ճանաչում աշխարհը, այսպես ասած։ Եվ թվերն էլ ինձ թվում է կարևոր են։ Չմոռանանք, որ մենք խոսում ենք 89 միլիոնանոց երկրի մասին, որտեղ 60 միլիոն ընտրող կա, եւ այդ բոլորի մեջ կարծեմ 40%-ից ավել, եթե չեմ սխալվում, մարդիկ են, որ ծնվել են 79 թվականից հետո։ Այսինքն մարդիկ, որոնց քաղաքական պատկերացումները համահունչ են
իսլամական քաղաքական համակարգի հետ։ Համակարգի կենսունակությունը նաև օբյեկտիվ պատճառներ ունի, հաշվի առնելով նաև հետ ձեր ասած թվեր, էլի, այսինքն։ Այո, բայց նաև պետք է չմոռանանք, որ իսկապես հատկապես երկրից դուրս գնացած եւ սփյուռքում, իրանական սփյուռքում ակտիվ քաղաքական դերակատարում ունեցող, հիմա նրանք նաև բավական մեդիատիրույթում են շատ ակտիվ, այդ բոլոր ռեսուրսները օգտագործելով այդ սեգմենտը շատ մեծ աշխատանք է տանում հասարակության ներսում այն հատվածի հետ, որոնք որ կարծում են, որ փոփոխությունները երկրում կլինեն դրանք տնտեսական թե ներքին ազատությունների հետ կապված, հնարավոր չէ ունենալ այս քաղաքական համակարգի համատեքստում, եւ հետեւաբար պետք է փորձել փոխել այդ համակարգը։ Եվ փոխելու տարբերակներից մեկը այդ ուղերձ հղելնա ընտրությունները բոյկոտելու միջոցով։ Շատ լավ, հիմա կանք արդեն ավելի ես հետընտրական գործընթացներին, ինչ է սպասվում այս կառավարության ձևավորում, այս ընթացակարգերը ինչպես են տեղի ունենում և առաջիկա ամիսներին, այսպես ասած, ինչ փոփոխություններ մենք կտեսնենք և ինչ պիտի սպասել հետընտրական շրջանում իրեն։ Երկու օր առաջ թե մի օր առաջ գնեմ Փեզեշկյանը մի հատ հոդված էր գրել կամ նամակ աշխարհին, թե Iran Times-ներ տպագրել անգլալեզու, որտեղ ուրվագծված է արտաքին քաղաքականության հիմնական սկզբունքները, ու այդտեղ մենք տեսնում ենք այս շարունակականությունը, նույն հայեցակարգի մեջ մնալը, առաջնահերթություն տալը Ռուսաստանի, Չինաստանի հետ հարաբերություններին, բայց այդտեղ նաև նշված է այդ բացությունը, ճկունությունը, համագործակցության ուղիներ փնտրելը Եվրամիության հետ ու արժանապատիվ բանակցություններ սկսելը Միացյալ Նահանգների հետ, բնականաբար Իսրայելի հետ որևէ եզրեր չկան հարաբերությունների կառուցման, այստեղ Իրանը ասած միշտ նույն գծի վրա է մնում, ու այստեղ հետաքրքիր է այն կլինի, որ մենք հնարավոր է տեսնենք Ռոհանիի ժամանակվա բանակցող թիմը, որ Օբամայի ադմինիստրացիայի հետ բանակցում էր, գա արտաքին քաղաքական ապարատ, ու իրենք փորձեն ինչ-որ ձևով վերականգնել կամ մեղմացնել լարվածությունը արևմուտքի տարբեր երկրների հետ հարաբերություններում։ Սա մի կողմն է, մյուս առումով այս նոր քաղաքական համակարգը փորձելու է համագործակցությունը ուժեղացնել մերձավոր արևելքի երկրների հետ, Սաուդյան Արաբիայի հետ հարաբերություններում բարելավման նկատմամբ կա մեծ պատրաստակամություն, այլ է տանում նրան, որ Փեզեշկյանի կառավարությունը առհասարակ փորձում է թույլատրել լարվածությունը տարբեր ֆրոնտներում։ Ամենահետաքրքիր կոմպոնենտը այն կլինի, որ արդյոք կփորձի Փեզեշկյանի կառավարությունը հավատարի մնալ այսպես կոչված ոչ արևելք, ոչ արևմուտք սկզբունքին, սա մի բան էր, որին մեջ մեղադրում էին Ռայսի իշխանությանը, որովհետև իր իշխանության օրոք ավելի ամրապնդվեցին հարաբերությունները Չինաստանի, Ռուսաստանի հետ այն աստիճանի, որ արդեն դրանք վերածվել էին ասիմետրիկ կախվածության, ու դա նշանակում էր, որ այն հեղափոխական սկզբունքը, որ Իրանը կմնա որպես անկախ տարածաշրջանային կենտրոն ու հիերարխիկ հարաբերությունների մեջ չի մտնի տարբեր ուժային կենտրոնների հետ, ինչու առումով կարծես թե խարխվել էր, որովհետև հակարևմտականության ֆոնի վրա իրենք ուղղակի փորձում էին այսպես ասած գնալ մի ուշ ճամբար։ Եթե մենք Փեզեշկյանի թիմում ունենք երբան ինչպիսիք են Զարիֆը, ով երևի թե չնայած զգուշավոր կերպով ամենից շատն է քննադատել Ռուսաստանին, ես մտածում եմ, որ հնարավոր է, որ ինչ-որ առումով իրենք չփորձեն ամբողջությամբ, այսպես ասած, տրվել այդ հակարևմտականության ու միանալ մի բևեռի կամ մի կողմի, ու կփորձեն որոշակի աշխարհակաղակական ճկունություն ապահովել, երևի ավելի հավատարիմ մնալով այս բազմաբևեռականության ոգուն։ Դա բավականին հետաքրքիր կլինի,
Սակայն թե պրակտիկայում դա ինչ հաջողություններ կունենա, շատ դժվար է ասել, որովհետև էլի գերագույն առաջնորդի ինստիտուտն է այդտեղ կանգնած, անվտանգության խորհուրդն է այդտեղ կանգնած։ Հավանությունը դրանք արդեն ունեն այդ մասով, թե դեռ վաղ է դրա մասին խոսել։ Դեռ վաղ է դրա մասին խոսել։ Սենց շատ ժողովրդական լեզվով ասեմ, իրենց տվել են բան, կանաչ լույս, որ բզբզան մի քիչ, բայց դա այդ բզբզալու արդյունքում, երբ որ գա ինչ որ հայեցակարգ, որ այս ձևով առաջ ենք շարժում, այդտեղ կարող է Իրանի ներսում ասեմ, գիտեք, չէ, մենք այսքան հեռու չենք գնա, կամ մենք այս պայմաններն ենք առաջ դնում։ Եթե արևմուտքը փորձի դիսկուրս առաջ տանել, որ եկեք համագործակցենք Փեզեշկյանի հետ, որովհետև դրանով կուժեղացնենք բարեփոխիչներին Իրանում կամ չափավոր պատկերացում ունեցողներին, դա կարող է ավելի գրգռել ներքին կոնսերվատիվ շրջանակներին ու ուղղակի տորպեդա հարել բանակցությունների ընթացքը, որպեսի հանկարծ այդ ֆոնին ինչ-որ բարև ռեֆորմիստները չուժեղանան երկրում։ Փեզեշկյանի գալով արտաքին ու ներքին քաղաքականության ինստումը այդ դինամիկան ավելի բանադառնում, այդ կապը ավելի ուժեղադառնում Իրանի ներքին դիսկուրսում։ Ընդպես որ չափավոր շերտեր են, չափավոր լավատեսություն, տենց ասեմ, երևի միջուկային բանակցությունների թիմի հետ կապված մի բան էի ուզում հավելեմ, պետք է հաշվի առնենք նաև, որ արդեն Ռայսի կառավարության վերջին ամիսներին խոսք կար նրա մասին, որ կան գաղտնի բանակցություններ Ամերիկայի հետ, Իրանի եւ Ամերիկայի միջև, եւ դրանք բնականաբար միջուկային ծրագրի վերաբերյալ էին Օմանի միջնորդությամբ, եւ այդտեղ թեև առանցքային բանակցողը հիմա արտգործնախարարության պաշտոնակատար բաղերի քանին էր, որ այն ժամանակ փոխ արտգործնախարար էր, բայց մի քանի ամիս առաջ լուր եղավ այն մասին, որ Արաղչին նույնպես ներգրավել են այդ բանակցային թիմում, իսկ Արաղչին Զարիֆի ժամանակ փոխ արտգործնախարար էր եւ միջուկային ծրագրով գլխավոր բանակցողը։ Եվ նրա ներգրավվածությունը թիմում արդեն խոսում էր նրա մասին, որ Իրանի ներսում կա մոտեցում այն մասին, որ նույնիսկ պահպանողականների թևը համարում է, որ առանց միջուկային ծրագրի վերագործարկման դժվար են լինելու տնտեսական հարաբերությունները անգամ Չինաստանի ու Ռուսաստանի հետ։ Ընթացակարգերի հետ կապված հուլիսի վերջ, օգոստոսի սկիզբ կլինի երթմնակալությունը նախագահի, որից հետո նա կներկայացնի իր կաբինետը։ Կաբինետը բացի տասնյակից ավել նախարարներից ներառում է նաև 10 փոխնախագահներ, և նրանք բոլորը պիտի իրենց ծրագրերով ներկայանան պարլամենտ, և պարլամենտը պիտի նրանց հաստատի։ Զարիֆը արտաքին հարցերով գլխավոր խորհրդականն էր Փեզեշկյանի նախընտրական շրջանում, և կային քննարկումներ նրա մասին, որ հավանաբար կլինի հենց արտգործնախարարի թեկնածու նույնպես, բայց հաշվի առնելով, որ պարլամենտը մեծամասամբ պահպանողականներից բաղկացած մարմին է, Զարիֆի կերպարի հետ կապված լուրջ մտավախություններ կային, որ հնարավոր է պարլամենտը չհաստատի նրա թեկնածությունը, եւ մենք արդեն ունենք հայտություն, որ ընդհատում ինձ հետաքրքիր է, պարլամենտը ամեն մի նախարարական պորտֆոլի համար առանձին ծրագիր է լսում նախարարի թեկնածուի եւ հաստատում է, եւ հաստատում է, այո, օրինակ Աբդոլլահյանին հաստատելիս, ինքը իր ծրագիրը ներկայացնելիս արտաքին քաղաքական այդ ծրագիրը ուներ հայացք դեպի արևելք խորագիրը, ինքը ներկայացրեց կետ առ կետ, թե ինչպես է պատկերացնում հարաբերությունների ել ավելի սերտացումը Չինաստանի եւ Ռուսաստանի հետ, եւ դրանից հետո պարլամենտը հաստատեց իր թեկնածությունը։ Զարիֆի հետ կապված ոչ մի ինքը խորհրդանիշն է միջուկային ծրագրի, որովհետև իր ժամանակ դա տեղի ունեցավ ստորագրումը, եւ այն ժամանակ համարյա հերոսացնում էին, մինչեւ որ Ամերիկան 18 թվականից դուրս եկավ միջուկային ծրագրից եւ հետո հակահերոս դարձավ, այսպես ասած։ Բայց նաեւ Զարիֆի պաշտոնաթողությունից հետո մի շարք իրադարձություններ տեղի ունեցան, որի արդյունքում իր կերպարի հանդեպ շատ զգուշավոր մոտեցում կա, մասնավորապես արտահոսք եղավ մի քանի հարցազրույցների, որոնցում Զարիֆը բողոքում էր, այսպես ասած, որ
թեև ինքը եւ իր նախարարությունը անասելի ջանքեր են ներդնում հարաբերությունները արևմտյան երկրների հետ կարգավորելու համար, բայց գեներալ Սոլեյմանին, որը դեռևս սպանված չէ, հերթական իր Մոսկվա այցելությունից հետո գալիս եւ ամեն բան, այսպես ասած, ջրում է բոլոր բանակցությունների արդյունքները, եւ սա բողոք էր ուղված իսլամական հեղափոխության պահապանների կորպուսին, ասում էր, որ արտաքին քաղաքական հարցերը մեծամասամբ իրենց մոտ են որոշվում եւ շատ սահմանափակ լիազորություններ ունի նախարարությունը, իսկ Սոլեյմանի Մոսկվա այցը կրկնակի խնդրահարույց էր, նաեւ հաշվի առնելով լուրը այդ մասին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ անհատական սանկցիաներ կային իր վրա եւ նա իրավունք չուներ առհասարակ երկիրը լքելու, եւ դրանից հետո պարզվեց, որ նա նի այցելությունները ունեցել Մոսկվա, Պուտինի հետ հանդիպումներ եւ այլն եւ այլն։ Հիմա այս բոլորը նաեւ հաշվի առնելով, նաեւ այդ նամակի բովանդակությունը հաշվի առնելով, որտեղ Փեզեշկյանը եւ ուզում է շեշտադրել, որ հարաբերությունները Ռուսաստանի ու Չինաստանի հետ պահպանվելու են, եւ շեշտադրում է, որ եւ արաբական երկրների հետ, եւ արևմտյան երկրների հետ ավելի շատ ջանքեր է գործադրելու հարաբերությունները կարգավորելու, եւ միաժամանակ պարլամենտի ղեկավար Ղալիբաֆը այցելում է այս օրերին Ռուսաստան, եւ այնտեղ վերը հաստատում է Իրանի մտածումը, որ Ռուսաստանի հետ եղած հարաբերությունները չեն վիճարկվելու, այսպես ասած։ Իսկ այդ հարաբերությունները հատկապես հիմա ուկրաինական պատերազմի համատեքստում շատ կարևոր են Ռուսաստանի համար։ Շատ հետաքրքիր ու շատ բարդ ընթացակարգեր են, որ հիմա այսպես ներկայացնում եք փաստորեն, եւ շատ հետաքրքիր է իրականում հասկանալ, թե այս ամեն ինչից հետո ինչ պիտի սպասենք մենք։ Այդ ընթացակարգերի հետ կապված ներողություն, օրինակ, այսպեսի մի դրվագ ա եղել Ահմադինեժադի ժամանակ, ինքը իր խնամուն Մաշայի, եթե չեմ սխալում, չէ՞, ազգանունը, ուզում էր նշանակել իր առաջին տեղակալ, եւ պարլամենտը չհաստատեց իրեն, երկար ժամանակ այսպես խրովել էր, խրոված դիրք էր ընդունել, ընդ որում ներքին գործերի նախարարի թեկնածու էլ պարտադրում էին իրեն պահպանողական թևից, թեև ինքն էլ էր պահպանողական, բայց մի փոքր այլ նրբերանգներով քաղաքականության ջատագով էր, այսինքն նաեւ այսպեսի բախումներ են լինում, երբ նախագահին պարտադր, օրինակ արտգործ նախարարի, ներքին գործերի նախարարի, մշակույթի նախարար եւ մի շարք այլ նախարարների թեկնածությունները, այսպես լրելի այն ընդունված է, որ դրանք պետք է անպայման Խամենեի հետ համաձայնեցվեն եւ պարլամենտը պետք է իր մեծամասնությամբ կողմ լինի, ոչ թե պարզապես հաստատի, այլ մեծամասնությամբ պիտի կողմ լինի, այլ նախարարություններ կարելի է նաեւ այսպես կոմպրոմիսի գնալ, ուզում եմ ասել, նաեւ այսպեսի դրվագներ են լինում, այնպես որ առաջիկայում հետաքրքիր զարգացումներ կտեսնենք։ Ահա շատ հետաքրքիր ու շատ բարդ շերտեր եմ հաստատում պարոնակում Իրանը, որ մեր հասարակության համար այդքան էլ բաց չի եւ հասկանալի չի, եւ իրականում այդ բաղադրիչները շատ հետաքրքիր է, բայց ինձ նաեւ հետաքրքիր է, միթե էս ամեն ինչը էլ ավելի չի բարդացնում, ասենք քաղաքական որոշումներ ընդունել կամ չընդունել։ Եկեք ավելի բարդացնենք։ Ներքաղաքական կյանքում բարդացնում է քաղաքական որոշումներ ընդունելը կամ ծրագրեր հաստատելը Իրանին բնորոշա դանդաղ կոտությունը ներքաղաքական կյանքում, արտաքին քաղաքականության ոլորտում զարմանալիորեն կոորդինացիան ավելի սահուն է եղել, դա հիմնականում պայմանավորված է գերակույն առաջնորդի դերով, ով այդ կոորդինատորի դերն է ստանձնում ու փորձում է այնպես անել, որպեսի անհամաձայնությունները, այսպես ասած, պարալիզի չբերեն համակարգը, ու դրա համար էլ, եթե ինքը այն մարդն ով գծում է ընդունելի քաղաքական որոշումների շրջանակը, ապա ինչ որ ձևով ուղղորդում է բանակցությունների գործընթացը տարբեր ուղղություններով։ Փեզեշկյանը, երբ որ մասնակցում էր դեբատներին նախընտրական, իր մի կողմում նստած էր Ջավազարիֆը, մյուս կողմում նստած էր Մեհդիսանեն, ով Իրանի դեսպանն էր Ռուսաստանի նախկինում, ու շատ մեծ դեր խաղացել Ռոհանիի օրոք, որպեսի բարելավեն Ռուսաստան-Իրան հարաբերությունը։ Այսինքն այս երկուսին բերել է դեբատ, շատ խորհրդանշական էր, որպեսի ցույց տար, որ ինքը պատրաստ է համհավատարի մնալ արդեն զգույցում ունեցող արտաքին քաղաքական գծին, ու դա արդեն ողջունվում է կոնսերվատիվների կողմից, համ էլ կփորձի, այսպես ասած, մեր ինչ-որ ձևով էքսպերիմենտալ առումով փորձել հարաբերությունները կարգավորել արևմուտքի հետ։ Երբ ասում եմ բարձրացնենք նաև այն առումով, որ ինչ-որ ձևով կա
պատրաստակամություն, սակայն շատ բան կախված կլինի նաև Միացյալ Նահանգներից ու թե ինչ տեղի կունենա Միացյալ Նահանգներում։ Իրանի ու Միացյալ Նահանգների հետ հարաբերություններում ամենամեծ խնդիրներից մեկը եղել այն, որ եղել են մի դեպքում Իրանում քաղաքական ղեկավարություն, որ պատրաստ է եղել հարաբերություններ շտկել Միացյալ Նահանգներում, այդպիսի ղեկավարություն չի եղել ու հակառակը։ Ու երևի Թրամփի Ռոհանի համադրությունը ամենացավոտ զարգացումներ։ Հիմա Իրանի ու Միացյալ Նահանգների նախագահական ընտրությունները հայտնվեցին նույն տարվա ցիկլի մեջ, որ նույն տարվա ընթացքում երկու երկրներն էլ ընտրելու են նախագահ, ու հնարավոր է, որ հունվարից մենք Միացյալ Նահանգներում ունենանք Թրամփի վերադարձ։ Թրամփը նշել է, որ ինքը ռեժիմի փոփոխություն չի փորձելու անել Իրանում, ինչ որ առումով կարող է պատրաստական լինի պայմանագիր ստորագրել միջուկային հարցի հետ կապված, բայց երեք Թրամփը ընտրեց իր փոխնախագահի թեկնածուին, Ջեյ Դի Վանսին, ով բավականին հակաիրանական կերպար է ու պրոիսրայելական, ու հնարավոր ցունկա, որ Թրամփի ընտրվելու դեպքում մենք կունենանք վերադարձ դեպի մաքսիմալ ճնշում քաղաքականությանը, որը գոյություն էր այս Պոմպեոյի ու Թրամփի ժամանակներում, ու այդ դեպքում էլ արդեն այս Փեզեշկյանի հետ կապված հույսերը, Զարիֆի խորհրդատվությունը, բանակցային թիմի հետ գալը կարող է շատ արդյունք չտալ, ու մենք ունենանք այսպես ասած ռաունդ 2 ձախողված բանակցությունների, հիասթափությունների, սանկցիաների շարունակականության ու կոնսերվատիվների դիրքի ուժեղացում։ Երբ դեմոկրատները եւ Ամերիկայում դեմոկրատները եւ Իրանում բարեփոխականները հանդիպել են, շատ կարճ ժամանակ, դա Օբամայի եւ Ռուհանիի ժամանակ էր, երբ կնքվեց միջուկային համաձայնագիրը։ Եվ 1-2 նախադասությամբ, եթե կարելի է, մենք ինչ սպասենք Իրանի նոր կառավարության ձևավորումից եւ Հայաստան-Իրան հարաբերություններից։ Ես կարծում եմ, որ այն ակտիվացած շփումներն ու փոխայցելությունները շարունակվելու են նաեւ այս ադմինիստրացիայի ժամանակ, երթմնակալության առիթը լավ առիթ է եւ կարծում եմ, որ բարձր մակարդակով մասնակցություն կլինի նաեւ Հայաստանից։ Ես այն խնդիրներին անվտանգության հետ կապված, որ մենք ունենք եւ որոնց հանդեպ Իրանի դիրքորոշումը մեզ համար կարեւոր է եւ իրենց համար հայտարարված կարմիր գծեր, դա քաղաքական քարտեզի անփոփոխելության հարցն է, արտատարածքային միջանցք տրամադրելու անընդունելության հարցն է, այս բոլորը կարծում եմ որևէ փոփոխության չեն կարող ենթարկվել, կամ առնվազն, որպեսզի այսպես բացարձակ պնդում չանեմ, այդ փոփոխությունները նախագահի անձով չէ, որ պայմանավորված են լինելու, եթե լինեն։ Դրանք դիրքորոշումներ են, որոնք խարսխված են Իրանի ընկալումներից Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եկած սպառնալիքների վրա կառուցված, մի քիչ բարդ ասացի, այդ դիրքորոշումը, որ ունի Իրանը, կապված է նրա հետ, որ նա սպառնալիքներ է տեսնում Թուրքիայից եւ Ադրբեջանից եկող, որոնք կարող են ուժգնանալ իր հանդեպ այդ ծրագրերը իրականացնելուց հետո։ Հետևաբար նրանց հետ հարաբերությունները եւ առասարակ տարածաշրջանային հարաբերությունների փոփոխությունը կարող է որոշակի դիրքորոշումների փոփոխության հանգեցնել նաեւ Իրանում, բայց դա կոնկրետ նախագահի անձով եւ նոր ադմինիստրացիայով պայմանավորված չի լինելու։ Գիտեք, ես երևի մի հատ կարևոր հանգամանք կա, որ պետք է անընդհատ շեշտել, որ երևի հարավային Կովկասում Հայաստանը միակ երկիրն է, որ ուզում է Իրանին տեսնել որպես տարածաշրջանային ուժ, դերակատարություն ունեցող երկիր, որ մասնակցում է, արդյունավետ ձևով մասնակցում է այս տարածաշրջանում կայունության պահպանմանը։ Ադրբեջանը Իրանի հետ ունի բավականին խորը, բավականին բազմաշերտ հարաբերություններ, սակայն իրենք չեն ուզում տեսնել Իրանին որոշում կայացնողի դերում այս տարածաշրջանում։ Իրենց վստահությունը այնքան է մեծացել, որ նախկինում այսպես կոչված 3+3 ֆորմատը իրենք արդեն տեսնում են 4+2 ֆորմատի տեսքով, որ
Ադրբեջանն է այստեղ տարածաշրջանային ուժերից մեկը, այլ ոչ թե Իրանը, ու Իրանը փորձում են, այսպես ասած, հեռու պահել։ Եթե Հայաստանը այն ուժն է, ով տեսնում է Իրանի ներուժը, հրավիրում է Իրանը որպես տարածաշրջանային կայունությանը գործում իր ներդրումն ունենա, սա բավականին լուրջ հիմք է երկու երկրների միջև հարաբերությունների բարիդրացիականությունը ապահովելու, կայունությունը ապահովելու, համագործակցությունը պահելու գործում։ Նույնիսկ եթե Հայաստանը շարունակի փորձել խորացնել հարաբերությունները արևմուտքի հետ, այս բազային կոմպոնենտը հնարավորություն կտա, որպեսի կայուն մնան այդ հարաբերությունները, որ Հայաստանը կարողանա և արևմուտքի հետ աշխատել, և Իրանի։ Շատ շնորհակալ եմ զրույցի համար, շատ հետաքրքիր էր և բավականին բազմաշերտ և ինֆորմատիվ։ Շնորհակալ եմ, ապագայում հույսում եմ էլի կհանդիպենք և կքննարկենք ավելի հարցերի լայն շրջանակ և ավելի կոնկրետ շրջանակներ։ Boom TV-ի եթերում Next Gen Podcast-ն է, շարունակեք հետևել մեզ։